Գրանցվել է 68 պատգամավոր, քվորում ունենք, կարող ենք սկսել։ Հարգելի պատգամավորներ, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն Ազգային ժողովի կազմը համալրած Վանիկ Օհանյանը պետք է հիմա երդվի։ Խնդրեմ, պարոն Օհանյան, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, հանուն համազգային նպատակների իրականացման եւ հայրենիքի հզորացման ու բարգավաճման երդվում եմ բարեխիղճորեն կատարել ժողովրդի առջեւ ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը եւ օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային եւ համամարտկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալ եմ։ Շնորհավորում ենք։